Սևան քաղաքի Զարթոնք մսուր մանկապարտեզում այս տարվա հուլիս ամսից մեկնարկել են հիմնանորոգման աշխատանքները։ Այն իրականացվում է Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի ֆինանսավորմամբ։ Բոլոր սենյակներում կան սան հանգիստներ, հանգստի սենյակներ, խաղասենյակներ, եւ դահլիճ ունեն իրենք, եւ կաթսայատուն ա կառուցվում, եւ լվացքատուն ա կառուցվում։ Ըստ նախագծի 1050 քառակուսի մետր մակերես ունեցող մսուր մանկապարտեզը գործելու է երեք մասնաշենքում՝ անհրաժեշտ կից կառույցներով եւ հետաքրքիր խաղահրապարակով։ Անվտանգության նկատառումներից ելնելով մանկապարտեզի մասնաշենքերում տեղադրվում են ելքի լրացուցիչ դռներ։ Ջեռուցման համար նախատեսվել են այստեղ 12 հատ խոշոր արեգակնային վահանակներ, որոնց միջոցով կուտակված արեգակնային էներգիան ամբողջ 24 ժամվա ընթացքում տաք ջրով կապավի մանկապարտեզի կարիքները հոգալու համար։ Հիմնանորոգվող մանկապարտեզը 130 տեղանոց է։ Այստեղ կարող են հաճախել նաև հատուկ կարիքներ ունեցող նախադպրոցական տարիքի երեխաներ։ Այս շինարարությունը նաև մեզ համար հնարավորություն է ընձեռել ունենալ ներառական խումբ, որտեղ կհաճախեն հաշմանդամ երեխաներ, որը եւ խմբասենյակը, եւ սանհանգույցները, եւ մուտքը նախատեսված է նման երեխաներին սպասարկելու համար։ Մանկապարտեզը նախատեսվում է շահագործել 2017 թվականի հոկտեմբեր ամսից։ Հասմիկ Շահբազյան, Սարգիս Ալավերդյան, Առաջին ալիք։